Բարի առավոտ աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, ինչպես եք, ինչպես ա ձեր մոտ եղանակները, ամենակարևորը ոնց եք և ինչպես են եղանակները։ Մեր մոտ անձրևային, և որ չի ուզում բացվել եղանակ, աղջիկներ ջան։ Ինչ ա ուզում էս եղանակը մեզանից, մարդ բան չի հասկանում։ Մի հատ կոֆե ենք խմում, գնամ արագ-արագ դրսից գործերը վերջացնեմ գամ։ Ժամը 1-ին էլի պետք է տանեմ ստուգումների նորից, տեսնենք արդյոք դեղերը օգնել են, թե ոչ, էս սոցիալաբուժումները։ Նոր կանցնենք խոհանոց։ Երեկ փոքր Ալիքի վլոգում արդեն խոհանոցում սկսել եմ նոր դասավորություններ, հիմա արդեն պետք է սպասքեղենը փոխեմ։ Գնամ դրսի գործերը վերջացնեմ գամ ու անցնենք գործի։ Առանց կոֆե խմելու ոչ մի տեղ չեմ գնում, աղջիկներ ջան, մինչև կոֆեն չխմեմ, տանից դուրս չեմ գալ։ Ելեք տենց կոֆեն խմում ենք, նոր անցնում ենք մնացած գործերին, որ գործին նայես, վերջ չկա, պետք է անընդհատ աշխատես։ Ճիշտ է, դրսում հիմա չենք կարող աշխատել, հողը թաց է, կես կարտոֆիլը ցանեցինք, կեսը մնաց։ Ինչ պետք է անենք, քանի օր պետք է սենց եղանակը տևի, չգիտեմ։ Որ Աստված մի հրաշք գործեր, բացվեր շուտ եղանակները։ Երևի սոր երկու շաբաթին կբացվի։ Եկեք կոֆե խմենք։ Որ մի օր դուռը դուրս չես գալիս, վերջ։ Տանը օրը ընդհանրապես չի անցնում, իսկ դրսում անենց հավես ա, ճիշտ ա, ցուրտ ա, անձրևային ա, բայց շատ լավն ա։ Հələ նայեք։ Ծիտիկները ծլվլում են, անենց հանգստություն ա գալիս, ճիշտ ա, ցուրտ ա, բայց հավես ա էս ձայները։ Շատ սիրուն են։ Էլի քախանը դուրս ա գալիս։ Եկեք աղջիկներս, մեր կոֆեն եփեց։ Սրճելու, սուրճը եկավ։ Եկեք, աղջիկներս։ Գնանք խմենք գանք, տենամ այսօր ինչ դաս եմ անում, ինչ համեղություն եմ պատրաստում ձեր համար, մեր համար։ Սկզբում մեր համար, հետո ձեր համար։ Միգուցե լավ չստացվի, ձեզ չներկայացնեմ, բայց եթե լավ ստացվա, անպայման կներկայացնեմ, աղջիկիկ ջան։ Կրեմ չիզի համար արդեն ինչ անհրաժեշտ ա գնել եմ։ Մնում ա կանաշով կրեմի համար տեսնեմ ինչ եմ անում։ Կակաո պետք ա գնեմ, նու ռոսիյսկի ֆիրմայի կակաոներն ա լավը, որ լավ մուգ լինի էլի։ Ու տեսնենք ինչ որ եմ պատրաստում։ Պատվերներս կեսը գալիս ա, կեսը չի գալի։ Լինում ա 3-4 օր չի գալի, հաջորդ օրը արդեն ինքը հեռացնում ա։ այս ինչ համով էր, սերով։ Առաջ կոֆեն միշտ էլ համով է։ Աղջիկներս։ Ապրեք, սիրուններս, որ այդ ձև սիրուն միանում եք փոքր ալիքին, սիրուն մեկնաբանություններ եք գրում։ Շնորհակալ եմ շատ-շատ։ Մեկ-մեկ զարմանում եմ, որ այսքան սեր, հարգանք, ջերմություն, այս ամեն ինչը որտեղից, որ ամեն ինչ այսպես իմ ալիքում տիրում է սենց։ Իմ որ, չգիտեմ, մտնում ես էջ, ալիքներս ես մտնում, չես ուզում դուրս գաս։ Մի հատ սենց բացասական ոչինչ չկա, սենց ամեն ինչ դրական, իդեալական, տաքուկ, սիրուն, անենց լավն եք։ Գնաց, որ Արսենին տանի, կանչել են։ Որ դուրս եմ գալիս, դուրս չէ, աղջիկներ ջան։ Մի սենց ուրիշ ձև եմ շնչում։ Անենց հավես է։ Եկեք հավերին դռները բացենք։ Եկեք։ Եկեք հետևիցս։ Ջուրը փակեմ, ջուրը, ջուրը, ջուրը։ Այս խոզերի համար եմ տանում։ Հավերի կերը լցնեմ նոր։ Եկեք։ Եկեք։ Ահա, կերեք։ Էս դուք։ Էս արդեն երեքն են։ Չեք ուզում իջնեք։ Կարծեմ բունն եմ մաքրեմ։ Աղջիկներս գրեթե ստե վերջացրել ենք փորելը, ինչպես տեսաք, ես ու սկեսրայրս այսքանը փորեցինք։ Մնացել է այսքան հատվածը, դե արդեն սկեսրայրս այստեղ չի, Հայաստանում է։ Դե եղանակը բացվի, նոր կփորեմ։ Հիմա որ ասում ա, դրա ժամանակը չի։ Սոխերը լավ վերև են բարձրացել։ Նայեք։ Նոր խանութում սոխ տեսա, իզուր չառա։ Այսօր որ էրիկին տանեմ ստուգումների, կգնամ նորից մի 2 կիլո բերեմ ցանեմ։ Մենք շատ ենք սիրում կանաչ սոխ։ Տակ ջրերը տանենք։ Ստեղ էլ է մեր գործարի աղջիկեք ջան։ Այ այս խոտը որ տենում եմ, սենց արմատահան եմ արել։ Ճիշտ է, ինքը թաց է։ Այ սենց պետք է հեռացնեմ, որ մաքուր եղնի։ Այստեղ ուզում եմ սերմեր սենց լցնեմ, չգիտեմ, համ սերմեր եմ ուզում, համ վարդեր եմ ուզում, տյուլպան եմ ուզում, չգիտեմ, բայց այստեղ որ սեղան լիներ աթոռներով, լրիվ լավ կլիներ։ Դե դե կլինի ժամանակին, դրա մասին էլ չեմ մտածում։ Ամառը հավեսով կնստենք, քեֆ կանենք ստեղ։ Ես և դուք։ Մենք և դուք։ Ջուլբաս։ Ջուլբաս, արի ստե։ Արի։ Դե նայեք ոնց է գալի պոչ խաղացնում։ Արի ստե։ Արի։ Արի մոտս։ Արի կյունք։ Արի, ոնց ես։ Ուջու, ուջու, հետխի չես մոտիկ գալի։ Հա? Կյունք։ Դե գնա, գնա, գնա։ Արի։ Ուր գնում եմ, հետևիցս գալիս է։ Խոզերը քնած են։ Հələ նայեք, խելոք քնած են։ Դռները արդեն բացել ենք, որ չխեղդվեն։ Էդ էլ քնած են։ Սևոյին նայեք։ Դե շունն էլ եկա մնաց, մնաց, թե ում շունն է։ Մարդ խաբար չի։ Ջուլպազի հետ ա եկել։ Խոզերը քնած են, շուտ եմ եկել։ Հիմնականում ուշ եմ եկել մի ժամ։ Հələ նայեք ինչ սիրում է։ Քշա։ Եկել ա պաշտպանի։ Քշա։ Տեսաք ինչ սիրում ա։ Նոր զարթնեցի, ընկերը լցրեցի։ Գնա, գնա այն կողմ։ Բերեմ ջուրն է լցնեմ։ Անենց հավես էին քնած։ Տեսնես ինչ են խոսում։ Ուրախանում են։ Աղջիկներս եկա տուն։ Հիմա դիմահարդարվում ենք և գնում ենք Աննայանց տուն խաշ ուտելու։ Հիշում եք, այն ժամանակ ասեցի, խաշը փակում ենք, խաշի սեզոնը, բայց այսօր ենք փակում։ Այսօր Խորենին ճանապարհում ենք աշխատանքի։ Ասեցինք մի հատ խաշ ուտենք, հետո նոր Խորենը կգնա ու այդպես կգնանք, համ կճանապարհենք, համ խաշը կուտենք, համ էլ տուն կգանք։ Էլինան դեռ քնած ա, դրա համար եմ կամաց խոսում։ Ժամը արդեն 9:10։ Մազերս էն անգամ որ հյուսել էի, սիրուն խուճուճներ էր եղել։ Հիմա արդեն քանդվում ա իմ մազերը, տենց ասում են՝ Աննա ջան, քեզ խառնվել է քսազա, տենց լոկոններ, բայց չի պահում ծանրություն, ինքը խուճուճ չի։ Միանգամից այսպես իջնում ա ներքև, ուղիղ ա։ Ծանր ա իմ մազերս ու ինքը տենց խուճուճ չի պահում։ Որ ասենք այդ խուճուճով ուրիշ մազ լիներ, փափուկ, երևի մի 2-3 օր մնար։ Իսկ հիմա հաջորդ օրը նստեց։ Այդպես, աղջիկեք ջան։ Հիմա հարդարվենք թեթև ու գնանք խաշը համտեսելու։ Աղջիկս երևի թե կարթնանա մինչև 9:30։ Ժամը 1-ին էլ Էրիկին պետք ա տանենք։ Повторный ստուգում ա, տենանք անցավ այդ осложнение, թե չէ։ Էսա սեզոնային ա իրա մոտ ալերգիա։ Հիմա հարդարվեմ ու միանամ ձեզ։ Ամսի 12-ին ա, չէ՞։ Հեռախոսս վերցնեմ, Էլինայի ջուրը։ Ու գնացինք։ Գնում ենք խաշ ուտելու։ Այ հիմա խաշի սեզոնը համարում ենք մեզ համար փակված։ Գնացինք։ Էրիկս դռները փակեց։ Մենք էլ գնում ենք։ Գնանք Անյուտիկանց։ Վայելենք խաշը ու գանք, որպեսզի գնանք բժշկի։ Մի քայլ առաջ արի, եթե 10 տարեկանում։ Տեսել ես այդ վիդեոները, որ սարքում են։ Պապան կանգնած կամ մաման կանգնած մնում են, երեխեքը հերթով քայլ-քայլ առաջ են գալիս։ Էս թվի երեխեք էլի։ Այն ժամանակ ով էր այտենց բաներ տեսնում։ Ու հետո ծնողները սկսում են լացել, Դե երեխեքն ինչ անեն, որ այդ ժամանակաշրջանում տենց հարմարավետություն չի եղել կամ գումար չի եղել։ Մարդիկ հազիվ գոյատևել են։ Հասանք։ Փարսիկի ծաղիկներն էլ ա բացվել։ Սոֆայի հայատնն ա։ Աղջիկներս եկանք հիվանդանոց։ Մի հատ տեսնենք։ Էս Սբերբանկը ստեղ ա։ Երկուս կողմից Սբերբանկ։ Հա, էգուց։ Հա։ Շփոթված չեղավ։ Ոնց Երիկ ջան։ Ասաց առանց հերթի կարաս գաս։ Ժամը 1 կա, 2 րոպեից 1-ն ա։ Հասցրեցինք։ Աղջիկներս ստեղ հնդկաձավարով փլավ եմ արել, կոլոլակներով էսպես։ Ուղղակի մաղատանոց չեմ ավելացրել, որպեսզի Արսենն էլ ուտի։ Ճիշտ ա, հիմա տեսել ա, չի ուզում, վերմիշելով փլավ է ուզում, բայց պետք է համոզեմ, որպեսզի սկսեն ուտել։ Համ առողջարար է, համ էլ մակարոնից 1000 անգամ լավն է։ Ես սոխառած եմ անում, տոմատի մածուկ եմ ավելացնում, եթե տանը գազար կա, գազար եմ ավելացնում։ Մի հատ լավ էսպես ինքը եփվում է, հետո ավելացնում եմ հնդկաձավարը, կոլոլակները, ջուր, վերջում աղ և մաղադանոց։ Ուղղակի ստեղ չկա գազարը և մաղադանոցը։ Արդյունքում սենց ախորժելի ուտեստ եք ստանում։ Մի հատ գրեք տեսնեմ, սիրում եք, թե ոչ։ Վերջապես աղջիկներս եղանակը բացվում է։ Գեորգին Խորենին տարավ ճանապարհի աշխատանքի, գործուղման է գնում Խորենը։ Չգիտեմ ինչքան ժամանակով, բայց որ գրել եք Աննա ջան, Խորենը ուր է գնում, ասեմ, որ աշխատանքի է գնում Խորենը։ Իսկ արդեն վաղվանից դուրս կգամ հողամաս գործի։ Մակարոն եփեմ։ Աղջիկներս։ Сегодня Эрик готовит пиццу. Իո, հենց այսօր, այսօր արդեն մութը ընկավ։ Ա, կոֆե պատրաստի մեր համար։ Հələ գնաս Սուսան տատին ասա կոֆե խմում ես։ Мам, давайте Նայեք։ Տղայիս բաժակը, հա ջան։ Давайте Սուսա տատիկը разыграть. Չէ, հələ հարցին ասա, տատիկ կոֆե խմում ես, թե չէ։ Աղջիկներ ջան, գնացինք հիվանդանոց, Էրիկին ստուգեցին, արդեն կոկորդը լավ է, մնում է քիթը։ Ուզում ա։ Ասեցին երկու օր էլ շարունակել դեղերը, ես հիմա ինչ որ ես անում եմ, հետո նորից նոր դեղ նշանակեցին, հələ էս կոմարի բալես, պետք է մեկ ամիս չեմ քթերին, մի խոսքով դեռ բուժման մեջ ենք։ Ինչ ես անում, Էլինա։ Նկարում ա վիդեո։ Ա, խոսում ա։ Հա։ Վիճակի։ Բարև ձեզ։ Ինչ։ Ինչ։ Ինչ ասում։ Մի խոսքով աղջիկներս ամեն ինչ լավ է։ Էս մեծ ծակն է։ Հա։ Էս մի հատն է էլ է։ Հələ որ այդ մեկն է։ 30 հատ մի հատ շուտիկ։ Ես։ Ոնց ա, բա, ինկուբատորը մեկի աշխատում, մնացածը Հենց է դա, ոնց ա։ Օնի քեռի, բարև ձեզ։ Օնի գիրանը մտցնում է, ինքը մտցնում մեջը նոր էր հանան։ Համաձայն եմ, բայց կավը հետը կա, ինքը չի դե ձևը։ Էլ չի դե, այսօր տարել են դե, քարտը արկել ա, փակել են, ասել են գնա Թալինից տազա քարտ անի ուրիշ։ Սուսան ջան, սպես կա, դու ուրեմն կա բանկ 1 տարով կուտա, բանկ կա 2 տարով կուտա, բանկ կա 5 տարով կուտա։ Ախվա բանկը 5 տարով է։ Աննա ջան, լսե, հիմա իմ քարտս Հա։ կուտամ քեզի, կոդը կուտամ քեզի, դրա հանում կուզես դու, կոդն եղավ, քարտն եղավ, պրոբլեմ չունի։ Հիմա մանավանդ հեշտ է որ, հիմա կսեմ, քո ծննդյան թիվը կուզես, Հա։ այսինքն դու արդեն կոդի համար Հա, կուտաս։ պարոլը դու ես գրեմ, որ դու հանես կոդը։ Ընդենց էլ որ Հիմա օրինակ, իսկ առաջ էդ օրենքը չկար, Իրանք էին տալի, հա։ То ես էլ իմ թվով էի, օնի Ստյոպը իրա թվով, իրա թվով իրա քարտը մտցնում էր մեջը, կոդը հավաքում էր իրա թիվը, հանում էր։ Եթե քարտը առաջ չէ, Ես չգիտեմ։ Այն օրը լսեցի, ձեն չկար։ Աղջիկներս, մեր ղազի մի հատիկն էլ ա դուրս եկել, ճուտիկը։ Ամիսը մի հատ։ Ամիսը մի հատ գալիս են։ Մինչև տարին վերջանա, 12 հատ կունենանք։ Ինչը, ինքը վեր էր կացել, ոչ մի բան չկար։ Ծածկած չէր։ Վերակ է նման ա գալի, հետ ա գալի։ Բա ինքն ա սենց իա քթով Հա, ծածկում ա։ փագում ա, դուրս ա գալի, ձենձուն չկար։ Բայց այս մեկը ոնց ա բաց է, տեղյակ չենք էլ եղել։ Չգիտեմ։ Ну, եթե ինկուբատոր է, Մама, Չէ, Աննա, լավ չէ։ Մամա, պատաչա։ Պարկածո։ Դա։ Հո։ Պարկածո։ Խոնավությունից փափկի դուրս գան։ Դու, Քնում ա։ Դա։ Դո, մեկը դուրս ա եկել, մնացածին սպասում ենք։ 4 հատիկ ա մնացել, մնացածը դատարկ է։ Հաստատ։ Հա, այս աստուգեմ, տես, սա դատարկ ա։ Դատարկ է։ 3 հատիկ, թե 4 հատիկ ծուեղնի, որ պետքա դուրս գա։ Դե 4 առած մեկը տնեիր, հա։ Այս աստուգենք, տես որ հետաքրքիր ա։ Так, ստեղ լույսը վառում ենք, ստեղ վառվում ա, հիմա ստուգում ենք։ Ահա, հերթով հանի դիր։ Հիշի, որ մեկն է սկզբից դրել։ Հա, որ իմանաս կարող ա այդ մեկը։ Սենց։ Տենց, տենց դիր։ Սենց։ Հա, ինքը ոնց է եղնի, կերևա։ Սպասի, я լուսանջատեմ, որ սենց եղնի։ Նոր, նոր սկսում ա Էսի պիտի սպասի։ ձևավորվել։ Թրջե, թրջե, Աննա, կարող ա մեջը կա։ Մեջը դատարկ ա հիմա, ոչ մի բան էլ չկա։ Ոչ չկա, բա սրանք ինչ են։ Այդ նոր, նոր սկսում ա։ Հեսա։ Նոր ա սկսում։ Հələ թրջե։ Էս մեկ։ Հեսա գիտես քանի օր արդեն ջրում եմ։ Զենը դուրս եկավ այն մեկի։ Հա ջան։ Всё, это закончил. Հա, ծանր է։ Հələ դուռը փակի, բալես։ Էդ էլ Դատարկ ա լրիվ։ դատարկ ա։ Նայ, չկա մեջ ոչ մի բան։ Ինքը որ եղնի, անպայման ցույց կտա։ Հիշի, որ մեկն ես հանե դրե, որ էդ էլ ա դատարկ։ Почему դատարկ ա? Ճուտիկ չկա մեջը։ Ճուտիկ չկա, սպասում ենք։ Да, надо воды, мама, Инай. Այնտեղ ընդամենը 3 հատիկ, 4 հատիկ։ Надо воды. Էդ էլ ա դատարկ։ Էս 5։ Էլինա, մի արա, բալես, մի ջուր արա աստեղ։ Մարա, մարա, դու տատա։ Տա-տա-տա։ Էդ նոր նոր ա սկսում։ Միշտ նայ էսա։ Մատոննա։ Հա, հələ։ Նոր նոր ա սկսում։ Թրջենք։ Թող մնա։ Սիլա։ Էդ չկա։ Ընդհանրապես հետքն էլ չի երևում։ Չկա, դեղնուցն ա։ Что мы тут творили? Արդեն մի ամիսն անցել ա, չէ՞ իրանց։ Ма. Հա, անցել ա, որ դուրս ա գալի։ Չէ, իրար հետ ենք դրել։ Մաչի ջուրա։ Մաչի ջուրա։ Ինչա։ Ջուրա։ Ох, не надо было грязно выносить, это болит. 2, 4, 6, 7, Ай, Вася, ой, Ай, Վասյա, Վասյան այնտեղ իր ամա արդեն մի ամսականն անցավ Վասյա։ Պետք է տնես։ Ով, հայրիկ ջան, դու։ Հա։ Там Մամա, բաց ջուրա։ Ահա։ Չէ, էդ էլ ա դատարկ։ Նոր նոր ա սկսում երևի թե։ Մամա, բաց ջուրա։ Հա։ Մոտա, պիս, պիս։ Մամա, Էդ էլ ա դատարկ։ Մամա, ջուրա։ Հա։ Մոտա, պիս, պիս։ Ես իմ բալես։ Այ էդ էլ լիքն ա։ Չէ, էդ էլ ա դատարկ։ Где լիքնա? Կանյանը։ Մա լակա։ Լակա, լարկա, ինչ են ասում։ Լավ։ Լախ։ Կամ է նոր պետք է հասունանալը, թող մնա միջև։ Հասունանան, անդադ թռչեք վրա մնացեք էլը։ Միգուցե հասունանա։ Մա։ Չէ, էսի вообще չկա, տես։ Ահա։ Где? Չկա։ Ուրա։ 100% Ուրա։ էսի չկա։ Ուրա։ Ա, вообще пустое, ասես։ Սեն։ Էսի կա։ Տես, էդի արդեն լիքն ա։ Էս անա, էս ա։ Հələ։ Նայ ոնց ա երևում։ Կա։ Էսի կա։ Դու что ж նայեմ։ Արսեն ջան, դա դուռը փա, Էրիկ ջան, մի հատ դուռը փակի բալես։ Ան, Էրիկ։ Էս ժուլայեցի։ Էս մի քիչն ա մնաց, Էրիկ արդեն իրա եղուկն ա։ Սա մեսի անա, լլուսիկի։ Ոնց թե լուսը գցեմ չի երևա։ Էս իմ տնեկի է։ Վայ, դες չեղավ, չերևաց։ Չի Էսի երևա։ սաղն ա, էսի ինքն ա։ Էսի իրա միջի եղուկն ա, պիտի ուտե ֆրձնի։ Պորտալարի հետ։ Հա։ Էդ այն կողմը դիր։ Դրի։ Դուր ես մտե, այ երեխա։ Մա։ Էս էլ լիքն ա։ Յա, յա։ Ատենց լիքը չի։ Սենց չեն, սենց կարող է երկար պիտի մնա։ Երկար մնալը որ մեկն ա։ Այ էդի արդեն լիքն ա։ Էսի արդեն լիքն ա։ Էսի պիտի դուրս գա, էսի լավ է, մի քիչ Էդ էլ այսօր եկուց։ Լպայ կարող է։ Հլա տես զեն կա։ Նայ։ Էդ էլ ա լիքը։ Էս էլ ա լիքը։ Էս երկու երեք հատն են էլի, ասում եմ։ Մեկ, երկուս։ Հա։ Երեք հատ։ Ես է շատ շուտ եմ ստուգել։ Հա, էս մեկը կտամ ա ոնց որ թե։ Շարժվեց։ Ջրեմ։ Հլա սպասի։ Տանը ուզի ենք անում, աղջիկեք ջան։ Հլա էլին ասուս, լսեմ տենամ ինչ ասում։ Էրիկ ջան, լա մի արա։ Хорошо։ Կամ աս չջարդվի ծու։ Չջարդի։ Աստված։ Հա, Ցենանը։ ահա, կտեսնեմ ալը դիականջի։ Ես էլ, ես էլ։ Կանի լերիկ ես Կտեսնեմ ա։ Հա, կտոց կա։ Հետազոտություններ անց։ Անդի։ Մա, շատ է, էդ էլ դոդոսը։ Չարար։ Մա, էդ էլ դոդոսը։ Մա։ Դուր, давай, всё։ Չէ։ Դուր, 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 լավ կմրսի, դուր, պաղավ։ Էդ տենց չի պաղը։ Մա, դու, մա։ Հլա այն մեկը տուր։ Մա, դու նայե, մա, դու նայե։ Նայել չէ, լսել։ Հլա նայ։ Հա, ո՞րն է լիքը։ Չէ, չէ։ Մա։ Չգիտեմ, պաղ։ Մի խոսքով տենց աղջիկեք ջան։ Եթե ինկուբատորը լավ ա տեղներ, էդ է դուրս չէր գա։ Մա, դու նայե։ Կամ զու ա, հա։ Նայե։ Մամա, դու նայե։ Ваша цыплята разбила хорошо. Ну, цыплята-ն է, որ դրել ենք, ընդամենը 8 հատիկ ա դուրս եկել։ Էդ էլ ձուն մեր հավերինը չի եղել։ Մենք չգիտենք, սառնարանից են հանել, վաճառել, թե քանի օրվա ձու ա եղել։ Ան, էս էլ ձեն չկա։ Կարող ա միամիտ է, երեկ էլ օրինակ ես լսել եմ, ձեն չկար։ Մա դի են ձվերի վրա փափում։ Ձվերի վրա պիտի ջրեմ։ Էդ դատարկ ձվերի վրա ջրեմ ես, ինչ եղնի։ հույս չկա, որ եղնի։ Մամա, կարող ես зарядить անեմ։ Ой, Էս անա ինքը ավտոմատ բարձրանում է 37 աստիճան։ Այ կաբը։ Ահա, նայ։ Ինքը ավտոմատ թվերը փոխում է, բարձրանում է։ Էսա կդառնա 37 ու կկանգնի։ Մա, մա, Հա։ Էսա 7 հա դառնում ու կանգնում։ Հայ ջան։ Հա, քնածո։ Ո՞վ ա։ Էսա։ Ինչ եք նայում եք։ Բայց էլ է ոնց որ դառնում։ Ահա, 7-ան, всё, վերջ, կանգնեց։ Можно։ Դրված է, չէ՞, լավ։ Հա, ինքը որ տեղ թողա, օդը դուրս գա, ինքը տենց չի կանգնի։ Լուսամար է։ Всё, хватит. Смотри. Էս լուսամար է։ Не надо тут попробовать. Գնացի։ Вот это անես, тут Վերջացրեցինք։ Հեչ արդյունք չունեցանք։ Ամեն 30 հացվից մի հատիկ ճուտ ա դուրս եկել։ Ամիսը, Դա ամիսը մի հատ։ եթե դրանք սկսեն հանել, Հա։ նոր, համա, հանեցին դրանք։ Մենք կարանք սրանք իրանց քիչ տակը դնենք։ Ինչ անես։ Սրանց էլ դնենք տակը, փոքր են։ Էլ դրանք իմաստ չունեն։ Ինչ պետք է այդ արդեն իրա ժամկետն անցել է։ Ոչ է, ձագերը։ Հա, ձագերին, հա։ Ձագեր իրա մոտը սորեք։ Հա, այ արդեն չորանում է։ Ձագերը ղազին էսա երկու օրվա մեջ կլնի, եթե իրար հետ ենք էլի դրե։ Ուշադիր պիտի անենք։ Смотри, я его назвал Карл.